մոլորյալ լինելը ես կարող եմ ընդունել միջև պատերազմ։ Պատերազմից հետո ես բացարձակ։ Հետո այնպես այդ պասիվ բանվածքը։ Միգուցե հենց այն միգուցե նա հավազան են Հովիկ Ազոյանի հետ։ Ես չգիտեմ, բայց իրանք վախենում են դա ասել, իսկ Հովիկ ավելի անկեղծ ու կանեց ու ասեց։ Միջոցը ես համոզված եմ, որ այսօրվա կառավարության իշխանության զգալի մասը նախանձով է նայում Հովհաննես Ազոյանին, որ նա դա դերել է։ Ասացել ինչ որ ինձ մեջ կա։ Ինքան էլ են ուզում այդ ասեմ, բայց պաշտոնը թույլ չի տալի։ Չէ, ասում են։ Դա ասում են, երբեմն ասում են, բայց այդ տենց մի քիչ ավելի քոարկված են փորձում դա անել, էլի հայտարարություններ էլ կան եւ ասում են, որ այո, Շուշին ինչ է, բախեք խառնվե իրար իր մերը չէ։ Սյունիքը դեմ Սյունիքն էլ ոչինչ, թող մի օր կշտանա, չէ՞, վերջը Ալիևը։ Դե Տավուշն էլ ոչինչ։ Տավուշն էլ ոչինչ, որ։ Բայց ինչի՞ է միշտ թվում, որ Երևան չեն հասնելու։ Հատկապես ախորժակը, չգիտես, միգուցե նրա համար, որ իրանք արդեն նույն օրը տոմսը կառնում կգնաց դերից, միգուցե դրա համար իրանք պետք էլ չի կգան։ Չէ, կամ ինչի՞ են հասել նրան, որ տարբերություն կա, ես Երևանում եմ ապրում, միշտ չի հուզում այդտեղ, չէ՞։ Մենք նախ երբ այդտեղից սկսենք, երբ կապում դա նախկիների մեխն է, դա այդ ազգային գաղափարախոսությունը, որը մենք ստերեոտիպի չունեցանք, ինքը շատ ավելի խորքային պետք է լիներ եւ շատ լուրջ աշխատանք պետք է տարվեր այդ ասպարեզում, որ իսկապես ազգային գաղափարախոսությունը ինքը շատ ավելի ֆունդամենտալ լիներ եւ շատ ավելի պինդ, որ ոչ մի Նիկոլա նման որևէ մեկը չկարողանար ուղղակի քանդել, որ նման երևույթ երբ որ հայտնվեր, ինքը մերժված լիներ իր առաջի քայլից Գյումրից։ Մենք հասանք դրան, որ այդ մարդուն երիչի ընդունել են, հələ հիմա պաշտպանում են, հələ հիմա էլ ինքն գլխի մեջ չի դեղավ, ուղղակի չի դեղավորվում, նման երևույթը ոնց կարող էր իշխանության գալ մեր մոտ։ Այս պատերազմը պատերազմից հետո։ Պատերազմից հետո էլ ոնց կարելի է այդ մարդուն ընդունել, ներել, ասել լավ ոչինչ, ես չգիտեմ։ Ընդ որում որդի կորցրած նայվիճի մայրեր կան, հայրեր կան, իրենց կարելի է հասկանալ։ Թե բացատրենք շփոթ, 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 շփոթ։ Դեռ փորձեմ բացատրել, որ շփոթ։ Դեռ փորձեմ բացատրել, որ այն ցավը, որ իր մեջ, իրանց մեջ նստած է շատ ուղղակի բան անում, ռուսերեն բան կա, զատ մի բայ է, որ փառը կապում եւ իրականում այդ սարսափից չես տեսնում եւ չես անկանգանում այն ռեալիաները, որոնք որ կան։